ճանաչում ենք Ղարաբաղ Ադրբեջանի կազմում, բայց ես խնդրում եմ, էլի խնդրում եմ, որպեսզի, քանի որ իմ խոսքերը խոսքերին է հղում արվում, ճիշտ է, ես շատ կարևոր է ճշգրտությունը, որովհետև կարող է թվալ, թե բարերի ստորակետի փոփոխությամբ շատ բան չի փոխվում, բայց իրականում բոլոր դեպքերում ճիշտ է, որ հղումները եւ մեջբերումները ճիշտ արվեն։ Ինչա տեղի ունեցել։ Տեղի է ունեցել հետեւյալը. Հայաստանը եւ Ադրբեջանը 2023 թվականի մայիսի 14-ին Բրյուսելում ի զարգացումը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրագայում ունեցած պայմանավորվածության արձանագրել են, որ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են, համապատասխանաբար Հայաստանը Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը, Ադրբեջանը Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, եւ դրանից հետո ես վերահաստատել եմ այդ պայմանավորվածությունը, որից հետո ինձ հարց է ընջել, արդյոք 86600 քառակուսի կիլոմետրի 86600-ի մեջ մտնում է նաեւ Լեռնային Ղարաբաղը, ես ասել եմ այո։ Դրանից հետո Ադրբեջանը ոչ մի հայտարարություն չարեց, որ ճանաչում է մեր տարածքային ամբողջականությունը փոխադարձ։ Դրանից հետո կոշտացեց իր դիրքորոշումը, հռետորաբանությունը, փակեց Լաչինը։ Արդյոք դա սխալ հայտարարություն չէր, որովհետև դրանից հետո մենք չտեսանք այն էֆեկտը, որը պետք է ունենայինք։ Եվ երկրորդ, եթե Ադրբեջանը նույնիսկ այդ հայտարարությունից հետո չի դառնում կոնստրուկտիվ, արդյոք ժամանակը չէ, որ մենք արձանագրենք, որ կոնֆլիկտը լուծված չէ, ինչը փորձում է բոլորին ապացուցել Ադրբեջանը, եւ տանենք են գիծը, որ ուժով կոնֆլիկտներ լուծել չի կարելի։ Էս էլ արեցինք, էլ ինչ անեինք։ Տեսեք, հայտարարությունը սխալ է, թե հայտարարությունը սխալ չէ, մենք այդ հայտարարությամբ փորձել ենք արձանագրել իրադրության եւ ճգնաժամի լուծման ճարտարապետության մասին մեր պայմանավորվածությունը, այն ինչ որ մենք պայմանավորվել ենք Ադրբեջանի հետ Բրյուսելում, եւ մենք ցույց ենք տալիս, որ մենք հավատարիմ ենք այդ պայմանավորվածությանը, Ադրբեջանը միշտ չի, որ ցույց է տալիս հավատարմությունը պայմանավորվածություններին։ Բայց անդրադառնալով ձեր հարցին, պիտի հետեւյալը նաեւ արձանագրեմ, որ այն ժամանակ, երբ որ այդ հայտարարությունը մենք չէինք արել, Ադրբեջանում Ադրբեջանը փառուխում խախտեց շփման գիծը, դրանից առաջ Խծաբերդում հին թաղերում խախտեց շփման գիծը, դրանից առաջ հրադադարի ռեժիմի բազմաթիվ խախտումներ, որ հայտարարություններին մենք սխալ արել, դրանից առաջ 2020 թվականի սեպտեմբերի պատերազմը, լավ, այդ սեպտեմբերի պատերազմից առաջ մենք սխալ հայտարարություններ էինք արել, մեզ մեղադրում են, դրանից առաջ 2016 թվականի քառորիա պատերազմը, այդտեղ ինչ հայտարարություններ սխալ հնչել, դրանից առաջ 2015 թվականի ըստ էության պատերազմական վիճակը օգոստոսի, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, որ ի հեճուկս միշտ բոլոր բանակցությունների Ադրբեջանը ըստ էության ի ցույց է դրել հարցերը ուժային ճանապարով լուծելու իր մոտեցումը, եւ մենք փորձ ենք անում քաղաքական հայտարարություններով ինչ որ կերպ կառավարել այդ ուժային սցենարները, որը անընդհատ Ադրբեջանը դնում է սեղանի վրա, եւ մենք փորձ ենք անում, ոչ թե փորձ ենք անում, այլ ներկայացնում ենք մի ճարտարապետություն խաղաղության եւ կարգավորման, որը լեգիտիմ է միջազգային իրավունքի եւ միջազգային հանրության տեսակետից։ Սա շատ կարեւոր է։ Սա շատ կարեւոր է, որը պիտի նաեւ ինչ որ տեղ խոստովանեմ, որ միշտ չէ, որ մենք դրան կարևորություն ենք տվել, մենք ուզում ենք հիմա դրան կարևորություն տալ եւ դա դնել առաջին պլանի վրա։ Մենք ուզում ենք անել եւ տեղավորվել այնպիսի ձևակերպումների մեջ, որ Հայաստանի դիրքորոշումների լեգիտիմությունը լինի անխոցելի։ Դա իրականում մենք ոչ թե Ադրբեջանի համար ենք անում, ես ուզում եմ, որ ճիշտ հասկանանք, դա առաջին հերթին անում ենք Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի համար։
Դուք այսօր հարցազրույց եք ունեցել, հերոսազրույց եք ունեցել Էրդողանի հետ, պաշտոնական հաղորդագրությունը խիստ պաշտոնական էր, ինչի մասին եք զրուցել? Խոսել ենք ըստ էության պաշտոնական հաղորդագրությունը խիստ պաշտոնական էր, խոսակցությունն էլ էր խիստ պաշտոնական, ես կարող եմ ասել, որ խոսակցությունը բովանդակային էր եւ օգտակար էր, կարեւոր է նաեւ որ փոխադարձաբար մի շարք նրբություններ կան այդ նրբությունների վերաբերյալ, դիրքորոշումների գնահատականների վերաբերյալ լինի մշտական հաղորդակցություն։